Բարև ձեզ, Արեմտյան Հայաստանի Պետական Հեռուստատեսության եթերի լուրերու հերթական թողարկումն է այսօր եթերով։ Աղթամար գազի ցմերային գեղեցկությունը 2019 թվականի երրորդ երամսյակին Հայաստանի մեջ գործազրկության մակարդակը նվազել է մինչև 18%։ Հայկական Pixart-ը հայտնվել է 2019 թվականի աշխարհի ամենաշատ ներբեռնված 20 հավելածուներու շարքին։ Ամերիկա Միացյալ Նահանգները գրնագրջադել ռազմական օգնությունը Իրաքին, իր զորքերը այնտեղ են դուրս բերելու բարակային։ Իրանը Թրամփի թեմ հայց կներգացնե միջազգային դատարան Սոլեյմանի իսպանության արթիվ։ Հանրային ռադիոյի Կոմիդասյան նոր նախագիծը Երևանի պատմության թանգարան այցելած զբոսաշրջիկներու թիվը նկատելիորեն աճել է։ Արևմտյան Հայաստանի խորհրդանիշներն մեկը համարվող Վանալիջի աղթամար գղզին, որ կարևոր է զբոսաշրջային կենտրոններ են, մեկն է բոլոր եղանակներուն իր հյուրերուն կներկայանա դարբեր երանգներու գեղեցկությամբ։ Այժմ տեղացած ցույցի շնորհիվ գղզին ծածկվել է ջերմագով։ Ներքին ու արդակին զբոսաշրջիկներու ամենասիրելի ու նախընտրելի վայրեր են մեկը համարվող աղթամար գղզին, հարսի սկեց հիշեցնող ջերմակ հանդեր ցանքով ու Վանալիջի փիրուզակույնի հետ զուգորդված չքնաղ դեսարան մստեղծերը։ Աղթամար եկեղեցին գթուլադրվի դարին մեկ անգամ սեպտեմբեր ամսին ծիսական արարողություն կատարել, որուն ժամանակ մեծ թիվով ուխտավորներ և զբոսաշրջիկներ գայցել են գղզի։ Հայաստանի Հանրապետության Սպառվածության մագարտակը 2019 թվականի երրորդ երամսյակին բարձրացել է մինչև 49.3% նախորդ տարվա 46.8%-ին համեմատ։ Փաստացի մեկ տարվա ընթացքին Հայաստանի մեջ սպառվածության մագարտակը բարձրացել է 2.5%-ին գետով։ Միևնույն ժամանակ 2019 թվականի երրորդ երամսյակին Հայաստանի մեջ գործազրկության մագարտակը նվազել է մինչև 18%-ի 2018 թվականի 20.1%-ի և 2017 թվականի 19.9%-ի փոխարեն։ Հայկական Pixart հավելվածը Facebook-ի ու WhatsApp-ի հետ հայտնվել է 2019 թվականին աշխարհի ամենաշատ ներբեռնված 20 հավելածուներու շարքին։ Այսօր մասին Facebook-ի մեջ գրած է վարչապետ Նիկոլ Փաշինյանը։ Pixart-ը ներբեռնվել է ավելի քան 150 միլիոն անգամ, սա միայն 2019 թվականին, իսկ ընդհանրապես Pixart-ը ավելի քան 700 միլիոն ներբեռնում ունի, գփոխանցել Հայաստանի վարչապետը։ Ամերիկա Միացյալ Նահանգներու նախագահ Դոնալդ Թրամփի վարչակազմի 250 միլիոն դոլարի չափով Իրաքին ցույց տրվող ռազմական օգնության գրջադում կնախապատրաստե այդ երկրեն ամերիկյան զորքերու հարգատրական թուրսփերման բարակային։ Այդ մասին հունվարի 14-ին իր էլեկտրոնային դարբերակին մեջ հայտնել է The Wall Street Journal թերթը, կդեղեկացնի Արմեն Պրեսը։ Հրատարակության տվյալներով Ամերիկա Միացյալ Նահանգներու վարչակազմն առայժմ վերջնական որոշում չի ընդունացուին հարցին վերաբերյալ, հաղորդել է դասը։ Իրանը մտադիր Ամերիկա Միացյալ Նահանգներու նախագահ Դոնալդ Թրամփին եւ ամերիկացի զինվորականներու թեմ հայց ներկայացնելու միջազգային դատարան Զորավար Ղասեմ Սուլեյմանի իսպանության արթիվ։ Այսօր մասին հայտարարել է Իրանի արտարադատության նախարարության ներկայացուցիչ Ղոլամ Հուսեյն Իսմայլին, գաղորդե Մեհրը։ Որևէ կասկած չկա, որ ամերիկացի զինվորականները ահապեկչական գործողություն իրականացուցել են սպանելով Սուլեյմանին եւ Իրաքի ժողովրդական պաշտպանության ստորաբաժանումներու հրամանատար Աբու Մահդի Ալ-Մուհատիսին եւ Թրամփը խոստովանել է, որ նման հանցանք կատարել է Սերեան։ Անոր խոսքով նախ Իրանը կործ կհարուցի այդ դեպքի արթիվ Իրանի մեջ, ապա Իրաքի մեջ, որ մեր ետք հայց կներկացնե ՀԱԿ-ի դատարանին։ Հիշեցնենք, որ Բաղդադի օդանավակայանի մոտակայքին Ամերիկա Միացյալ Նահանգներու ՌՕՈՒ-ի հարվածին հետևանքով սպանվել էր Իրանցի զորավար Ղասեմ Սուլեյմանին, անոր սպանության հրամանը արձակել է Ամերիկա Միացյալ Նահանգներու նախագահ Դոնալդ Թրամփը։ Գոմիդասի 150-ամյակին առիթով 2019 թվականի հոկտեմբերին հանրային ռադիոն ներկայացավ հոբելյանական հատուկ նախագիծով։ Ցանակրվեցավ Գոմիդասյանը ստեղծագործություններու 180 կատարում, 9 ժամ երաժշտություն, ապա թողարկվեցավ Գոմիդաս 150 տարի րոպե բացառիկ երկասկավարակ ալբոմը։ Հանրային ռադիոյի նախաձեռնած ռադիոհաղորդում Գոմիդաս 150 հետաքրություն խորակիրով համերգային նախագիծի եւս կընդգրկե Գոմիդասյան երաժշտության բոլոր հնարավոր երանգները, ակադեմիական տարբերակները մինչև ժամանակակից մշակումներ։ Հունվարի 23-ին Արամ Խաչատրյան համերգասրահին մեծ ռադիոհաղորդում Գոմիդաս 150 հետաքրություն խորակիրով երեկոյի շրջանագին մեջ Գոմիդասյան ստեղծագործություններով կներկայանան հրաշալի համույթներ ու անհատ կատարողներ։ Մուտքը ազատ է։
Երևանի պատմության թանգարանի 2019 թվականին ունեցել է 20,707 այցելու, որոնց կեսը եղել են զբոսաշրջիկներ։ Արմեն Փրեսի մամուլի սրահի մեջ հրավիրված Ասուլիսի թանգարանի տնօրեն Արմինե Սարգսյանը նշեց, որ վերջին տարիներուն նկատելիորեն կաճի թանգարան այցելած զբոսաշրջիկներու թիվը։ Մեր թանգարան այցելած հիմնական զբոսաշրջիկները Ռուսաստանեն են։ Ունեցել են զբոսաշրջիկներ Չիլիեն, Չինաստանեն, Մալազիայեն, Ինդոնեզիայեն, Ամերիկա Միացյալ Նահանգներեն, Արաբական երկիներեն։ Աշխարհակրությունը բավական մեծ է, ասավ Արմինե Սարգսյանը։ Բավական աշխույժ եղած են տոնական օրերու այցելությունները, քանի օրվա ընթացքին 100 այցելու եկել է, սկալի մասը գրգին զբոսաշրջիկ։ Այցելությունները աշխուժացնելու զանոնք ավելի հետաքրքիր դարձնելու ուղղությամբ թանգարանը սկալի աշխատանք կկատարի հանդես գալով շարք մտզրակիրներով։ Թանգարանին մեջ լավ աշխատին ցուցանմուշներու համալրման ուղղությամբ արդեն անոնց թիվը 97,000 են գանցնի փաստաթուղթեր, լուսանգարներ, հնագիտական արարկաներու հարուստ հավաքածու եւ այլն։ Այսօրվա համար նախատեսած էինք այս կանը։ Հաջորդին ձեզ կներկայացնենք Հասմիկ Հարությունյանի դատարողությամբ օրորոցային ներստեղծագործություններ։ Օրորոց դա Շտակներն ալ պահապանդանին ջամիկս օրորորո Ես ալովական պողջական դարպերագը ներկայցված արեմըդյան Հայաստանի բետական հերուստադեսության բաշտոնական գայքեց են, մնացեք խաղությամբ։